Ֆորտունա հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Լոռու մարզի գյուղատնտեսական ամենախոշոր կառույցներից մեկը Սերմնաբույս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը դարձել է 25 տարեկան։ Վաչե Մատինյանն է եղել Վարդաբլուր համայնքում զրուցել ընկերության հիմնադիր տնօրենի և աշխատակիցների հետ։ Հաջողության բանաձևը ներկայացվող տեսանյութում։ Լոռու մարզի Վարդաբլուր համայնքում գործող Սերմնաբույս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը գյուղատնտեսության ոլորտում տարածաշրջանի խոշոր ձեռնարկություններից մեկն է։ Այստեղ իրականացվում է կարտոֆիլի և հացահատիկի, մասնավորապես ցորենի մշակում։ Մշակվող հացահատիկից ստանում են 3 տեսակի ցորեն, որոնն էլ վաճառում են Հայաստանի ամբողջ տարածքում, պահանջարկի դեպքում էլ արտահանվում է Վրաստան։ Հարևանպետություն և Հայաստանի ամբողջ տարածքում, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, արտահանվում է նաև կարտոֆիլը։ Հիմնական սպառման շուկան ընդգրկում են Լոռու մարզը, Արարատյան դաշտավայրի հարակից բնակավայրերը։ Այստեղ մեծ պահանջարկ ունի վաղահաս կարտոֆիլի ագաթա տեսակի տնկանյութը։ Այսպիսով, Սերմնաբույս ընկերությունը իր ներդրումն է ունենում Հայաստանի գյուղատնտեսության զարգացման գործում։ Սա այն դեպքն է, երբ անունը և բովանդակությունը համապատասխանում են միմյանց։ Մեր արտադրությունը կամ մեր այն գործը, որը պետք է անենք, դա կոչվում է Սերմնաբուծություն, Սերմ արտադրություն։ Սերմնաբույս ընկերությունը 25 տարի առաջ առաջին անգամ իր դռները բացեց հողագործների առջև։ Գործունեության առաջին օրվանից սկսեց արտադրել որակյալ և, որ ամենակարևորն է, բարձր տեսակի բանջարեղեն ու հացահատիկ։ Ընկերությունը ձևավորվել է 1991 թվականին և ընդգրկել է մոտ 300 տնտեսություն։ Սկզբում կրել է Վարդաբլուր 1 գյուղացիական կոլեկտիվ տնտեսություն անվանումը։ Այդ ժամանակ ընկերության կազմում եղել են համայնքի վարելահողերի մոտ 75% և մշակվել է կաղամ, վարունգ, լոբի, սող, վարսակ, եգիպտացորեն, կարտոֆիլ, դդում և այլն։ Ներկայումս ընկերության կազմում մնացել է մոտ 100 հեկտար վարելահող և մշակում է միայն կարտոֆիլ, ցորեն, արհույտ և վարսակ։ Մյուս բանջարեղենների և հացահատիկի մշակումը դադարեցվել է իրացման խնդրի պատճառով, սակայն ընկերության հիմնադիր տնօրեն Վրամ Գյուլզացյանը նշում է, որ պատրաստ են ուրիշ տեսակի բանջարեղեն մշակել, միայն թե գնորդ լինի։ Իրացման խնդիրներ միշտ կան, դա լինի ֆերմերային տնտեսություն, գյուղացիական տնտեսություն, կոոպերատիվ, ՍՊ, ինչ էլ լինի, որտեղ մեր երկրում և ոչ միայն մեր երկրում այդ խնդիրը կա։ Երբ որ բերքը բարձր է, գները ցածր են, իրացումը դժվար է։ Երբ որ բերքը քիչ է, գները բարձր են լինում, իրացումը արագ է։ Ներկայումս ընկերությունը զբաղվում է սերմերի, վաղահաս և միջահաս կարտոֆիլի տնկանյութի արտադրությամբ։ Այս տարի մշակվել է աշնանացան ցորենի 3, Կրասնոդարի 99, Վասա և Յուկա տեսակ։ Համագործակցելով գյուղնախարարության հետ աճեցվել է սուպեր էլիտա տեսակի ցորեն և ստացել են որակյալ էլիտա տեսակի սերմացու, ինչպես նաև կարտոֆիլի, ագաթա, իմպալա, մարֆորա տեսակների բարձր վերարտադրության տնկանյութ։ Ցանել են 22 հեկտար, ստացել ենք իրոք շատ բարձր բերք այդ 22 հեկտարից։ Հիմա ունենք էլիտա, որտեղ սուպեր էլիտայից ստացվում է էլիտա, և մոտ 100 տոննա, մի քիչ ավել, վաճառքի սուպեր էլիտայի սերունդը ունենք վաճառքի։ Մեր հիմնական զբաղմունքը դա է, նաև իհարկե շարքային կամ պարենային կերի ցորենի արտադրություն, կարտոֆիլի պարենի արտադրություն, բացի սերմը։ Բացի բանջարեղենի և հացահատիկի որակյալ սերմացուներ արտահանելուց, ընկերությունը ստեղծել է աշխատատեղ Վարդաբլուրի և հարակից համայնքների բնակիչների համար։ 25 տարիների ընթացքում ընկերությունը աշխատանքով է ապահովել հարյուրավոր բնակիչների, նրանցից ոմանք առաջին իսկ օրից աշխատում են ընկերությունում։ Վերջինիս աշխատանքի բուն սեզոնը սկսվում է ցանքի և բերքահավաքի ժամանակ։ Աշխատակիցները գարնանը ցանում են կարտոֆիլն ու ցորենը, իսկ արդեն աշնան մոտ հավաքում իրենց բերքը։ Կարտոշկա ենք ցանում, հետո կարտոշկա ենք հանում, բերքը լավն ալը մեր կոլեկտիվի, դե մեր գյուղում երևի մենակ կոլեկտիվն է, որ աշխատում ենք էլի։ Հատկապես ինձ համար դա աշխատատեղա, որտեղից, որ մենք օգտվում ենք, կարողանում ենք մեր աշխատանքը ստեղծել, մեր գումարը, մեր եկամուտը այդտեղից է։ Դե տեխնիկան բա իհարկե հեշտացնում է, տեխնիկան հանում է, տանում է։ Սովորում ենք, որ կարտոշկեն պետքա օգտագործել տնային պայմանների համար, որ սորտն է լավը, այն էլ օգտագործում ենք։ Բնակիչները օգտագործում են ցանքսի համար, որ սորտը որ լավն է եղնում, հիմնականում այն են օգտագործում։ Սերմնաբույս ՍՊ-ն հարակից համայնքների համար հանդիսանում է որպես սերմնարտադրության միակ կենտրոն, իսկ լավ բերք ստանալու համար անհրաժեշտ է որակով տնկանյութ, ինչը ընկերությունն ապահովում է արդեն 25 տարի։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Վարդաբլուր։
Շարունակում ենք թողարկումը։ Մոլորակ լրատվականի շրջանակներում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, որի նպատակն է բացահայտել Վանաձորը վանաձորցիների միջոցով։ Վանաձորը սրտում Վահագն Դավիթավյան հաղորդաշարի հերթական պատումն է։ Յուրաքանչյուր մարդ պետք է ապրի իր ծննդավայրում, չէ՞ որ ինչպես Սահյանն է ասում, ուրիշ տեղ հողի մեջ այսքան օժնություն չկա։ Ուրիշ տեղ ամեն մի քարի, ծառվի, ծակոսից իմ աչքերով իմ աչքերին նայող մանկություն չկա։ Այո, ուրիշ տեղ Վանաձոր չկա, մեկը մյուսի հոգսերով ապրող, մեկ-մեկու բարևը ջերմորեն առնող վանաձորցիներ չկան։ Չքնաղ քաղաքը բարեկամության ու բարեկամների քաղաք է, որը սիրում են հազարավոր պատճառներով։ Սիրում եմ մեր քաղաքը, սիրում եմ եւ պատրաստ եմ ինչև կյանքիս վերջ ապրել ես քաղաքում, ապրել որ ապրել ես տեղ, որովհետև շատ բաներ կան ինձ կապող ես քաղաքում, վերջապես ես այստեղ եմ ծնվել, ցանկանում եմ, որ իմ երեխաները այստեղ մեծանան, իմ կյանքի կարևոր ձեռքբերումները ես ձեռք եմ բերել հենց ես քաղաքում, իմ սիրելի տիկնոջ հետ ծանոթացել եմ հենց Վանաձորում, իմ հրաշալի բալիկները ծնվել են Վանաձորում, հրաշալի ընկերներ ունեմ, հարազատներ ունեմ, ինչու պետք է ես այլ քաղաք մեկնեմ կամ մտածեմ այլ տեղ մեկնելու համար, սիրում եմ, ուղղակի սիրում եմ։ Քաղաքի հանդեպ սերը ձևավորվում է ընտանիքում, հետո արտահայտվում առաջին հերթին թաղամասում, որտեղ ապրում ենք։ Հաճախ մեզանից անկախ մեր սերունդներին ուղեկցում ենք այն ճանապարհներով, որով անցել են մեր պապերը եւ հայրերը, եւ պատահական չէ, որ բազմաթիվ ավանդույթներ համառոր են պահպանվում են։ Այս տարի առաջին անգամ ոչ պետք է դնի դպրոց իմ դուստրը, եւ մենք հետազոտելով դպրոցները քաղաքի, հա, դա եւս ընտրություն է երեխայի համար հետագայում ճիշտ ուղի ընտրելու համար, մենք եկանք այն եզրակացության, որ անգամ թաղամասից պետք է դուրս չգանք ու եւ մեր թաղամասի դպրոցը պետք է հաճախի։ Ինչպես ես եմ հաճախել, իմ եղբայրներն են հաճախել այդ դպրոցը։ Վահագն Դավիթավյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել եւ ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ֆիզմատ ֆակուլտետի տեխնոլոգիա եւ ձեռնարկություն բաժինը։ Ակտիվ ուսանողը 2006 թվականին զորակոչվել է բանակ, 2008-ից մինչեւ օրս աշխատում է Պրեստեն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունում որպես հայ մամուլի Լոռու մարզի տարածքային ղեկավար։ 2012 թվականին ընտրվել է Վանաձոր համայնքի ավականու անդամ, նույն թվականին ընդգրկվել է համայնքային ակտիվ խմբի կազմում, որի շրջանակներում հանդիսացել է քաղաքի համար կարևոր մի քանի ծրագրերի համակարգող։ 2013 թվականին հիմնադրել եւ մինչեւ օրս ղեկավարում է Վանաձորի վերածնունդ սոցիալական հասարակական կազմակերպությունը, հայկական վերածնունդ արվեստների հանրապետական փառատոնի հիմնադիրն է։ Վահագն Դավիթավյանը հասարակական ակտիվ գործունեություն ծավալելուց զատ նաեւ գործարարությամբ է զբաղվում, ստեղծում աշխատատեղեր համակարգացիների համար, համակարգացիներ, ովքեր Վանաձորի գլխավոր այցեքարտն են, ասում է Դավիթավյանը։ Վանաձորի այցեքարտը իմ կարծիքով, իմ համոզմամբ հենց վանաձորցին է, վանաձորցին Վանաձորի բրենդն է։ Իր հոգեկերտվածքով, իր բնավորության գծերով, իր միգուցե շատ մարդկանց համար ընդունելի կամ անընդունելի միամիտ, հա, այսպես որ անվանում են վանաձորցիներին եւ լորեցիներին միամիտ այդ գծով բնավորության, սակայն ամենևին էլ վանաձորցին միամիտ չի, վանաձորցին պարզ մարդ է, կրկաբաց մարդ է, եւ բոլորին
անկալում է այնպես, ինչպես որ ինքն է։ Այո, Վանաձորի այցեքարտը վանաձորցին է, այն վանաձորցին, ով իր առօրյա հոգսերից զատ մտահոգ է նաև քաղաքի խնդիրներով, ով իր ծերունդներին դեռ մանկուց սովորեցնում է սիրել սիրո քաղաքը։ Սպիտակը դարձել է ակնաբուժական լավագույն կենտրոն Լոռու մարզում։ Հունիսի 27-ից բնակչության առջև իր դռներն է բացել Ջոն և Հասմիկ Մկրտչյանների անվան հայկական ակնաբուժության նախաձեռնության մարզային ակնաբուժական կենտրոնը։ Հունիսին Լոռու մարզում բացվեց նոր գերժամանակակից սարքավորումներով հագեցած ակնաբուժական կլինիկա, որը բարձրորակ ծառայություններ է մատուցում մարզի բնակչությանը։ Սպիտակում ակնաբուժական կլինիկայի ստեղծումը հայկական ակնաբուժության նախագծի երկրորդ ծրագիրն էր։ Նախագծի հիմնադիր նախագահի խոսքով նմանատիպ կլինիկաների ստեղծումը խթանում է ակնաբուժական ծառայությունների հասանելիությունը մարզերի բնակչության բոլոր շերտերի համար և ապահովում դրանց շարունակական աշխատանքը։ Նորաբաց կենտրոնում կգործեն ժամանակի լավագույն սարքավորումներով հագեցած վիրահատարան և ակնային զնումների սենյակներ։ Վիրահատարանը հագեցած է նաև տեսակապի համար անհրաժեշտ բոլոր սարքավորումներով, ինչի շնորհիվ տեղի բժիշկները անհրաժեշտության դեպքում կկարողանան կապ հաստատել մայրաքաղաքի Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի հետ և խորհրդակցել վիրահատության ընթացքում։ Մինչ վիրահատությունը հիվանդներն անցնելու են բուժզննում, որից հետո ստանալով համապատասխան տվյալներ հերթագրվում են վիրահատության համար, իսկ վիրահատությունը անցեկացնում Երևանի Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի ակնաբուժ, կենտրոնի վիրահատական բաժանմունքի վարիչ Ասադուր Հովսեփյանը։ Վերջինս Ամերիկայի ակնաբուժների ասոցիացիայի և Եվրոպական ռեֆրակցիոն վիրաբուժների միության անդամ է։ Ասադուր Հովսեփյանը հանդիսանում է 10-ից ավելի նորարական առաջարկների հեղինակ, որոնցից մեկը արհեստական ոսմիակների ֆիքսացիայի մեթոդն է, այն 2007 թվականից արդյունավետ կիրառվում է ակնաբուժական պրակտիկայում։ Ակնաբուժական այս կենտրոնը եկել է փոխարինելու աչքի շարժական հիվանդանոցին, որը բարեկորցական հիմունքներով անվճար բուժզննմանը զուգահեռ տրամադրում է վճարովի ծառայություններ վճարունակ բնակիչներին։ Վերջիններս կօգնեն կենտրոնին շարունակել անվճար սպասարկել սոցիալապես անապահով և հատուկ խմբերում ընդգրկված մարդկանց։ Ջոն և Հասմիկ Մկրտչյանների անվան հայկական ակնաբուժության նախագծի կենտրոնը իրականություն է դարձել մի շարք կառույցների և անհատների ջանքերով, այդ թվում հայկական ակնաբուժության նախագիծ, Հայաստանի առողջապահության նախարարություն, Լոռու մարզ պետարան, Մալայանի անվան ակնաբուժական կենտրոն և այլն։ Հայկական ակնաբուժության նախագիծը Հայաստանի մարզերում իրականացվող Լուիս Հայի աչքերին ծրագրի շրջանակներում 2005 թվականից ակնաբուժական տարաբնույթ ծառայություններ է մատուցել Լոռու մարզի բնակիչներին։ Այդ ժամանակաշրջանում բժշկական խմբերը և աչքի շարժական հիվանդանոցը 6 անգամ այցելել են մարզ և տարաբնույթ ծառայություններ մատուցել բնակչությանը։ Ծրագիրը պարբերական բնույթ էր կրում և իրականացում էր 2 տարին 1 անգամ։ Արդեն իսկ սպիտակում ակնաբուժական կլինիկայի ստեղծումը գերժամանակակից սարքավորումների և հատուկ վերապատրաստում անցած մասնագետների առկայությունը մարզում լուծում է ակնաբուժական բարձրորակ ծառայությունների հասանելիության հարցը ողջ տարվա ընթացքում։ Այսպիսով, սպիտակը ակնաբուժության առումով մարզում դարձել է կարևոր կենտրոն և բոլոր հնարավորություններն առկա են, որպեսզի լոռեցիները համապատասխան բուժօգնություն ստանալու համար չլքեն մարզի սահմանները։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Այժմ ներհամայնքային մեկ խնդրի մասին։ Վանաձորի բելոռուսական 7 հասցեի շենքի բնակիչների բողոքը լսել է իմ գործընկերը։ Ըստ բնակիչների, Վանաձորի տարան 4 թաղամասի բելառուսների 7 շենքի ջրհորդանները մոտ 1 տարի է ինչ վնասվել են։ Ջրհորդանների մի մասը ընկել են, մյուս մասն էլ օգտագործման համար պիտանի չեն։ Անձրևատարերի բացակայությունը ձմռանը այդքան էլ չէր զգացում, բայց օրերը տաքանալուն պես բնակիչները հայտնվեցին խնդրի առջև։ Տեղումների պատճառով անձրևաջրերը սկսել են հոսել պատի վրայով, վնասելով շենքի թե ներքին և թե արտաքին պատերը։ Բնակիչները բազմիցս դիմել են պատկան մարմիններին, նախ թաղապետարանին, որտեղից տեղեկացել են, որ վերանորոգման համար
բավարար միջոցներ չկան, որից հետո դիմել են Վանաձորի քաղաքապետարան։ Այստեղից էլ պատասխանել են, որ Սեբաստիան համատիրության առաջարկվել է ՍՄ ժամկետներում վերականգնել շենքի պատի վրայով անցնող անձրևաջրատար խողովակաշարերը։ Բնակիչները նշում են, որ պատասխանից անցել է մոտ 1 ամիս, բայց իրավիճակը նույնն է։ Քաղաքապետարանը պատասխանել է, որ սուղ պայմաններ, սուղ ժամանակում պետք է սարքվի, բայց առ այսօր չի սարքվի, արդեն 2 ամիս է, թեթև բան են դրել, այդ խողովակի մեջով ընդհանրապես ջուր չի անցնում, տունը վատ վիճակում, եւ 4-րդ եւ 3-րդ հարկը։ Մեծ վնասներ են կրել շենքի 3-րդ եւ 4-րդ հարկի բնակարանները, պատերը խոնավացել են ու ամբողջությամբ պատվել են բորբոցով։ Արդեն ջուրը տան ներսի մեջ է, տան պատերը լրիվ քայքայված, 3-րդ եւ 4-րդ հարկերը, երևի քիչն է արդեն 2-րդ առաջի հարկ։ Հաշամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո ցանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 29 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 14-ից մինչև 22 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18-ից մինչև 29 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14-ից մինչև 21 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 16-ից մինչև 24 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 16-ից մինչև 23 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 23-ից մինչև 35 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 18-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Հյուսիսային շրջաններում տեղ-տեղ երկոյան ժամերին կդիտվեն տեղումներ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։